Գիտեք, դա 2008-9 թվականներն էր, անկեղծ ասած, առաջի, ես միշտ Զառային, որ հիշում եմ, միշտ պայծառ, միշտ ժպտերես, խնդիրների առաջ ինքը միշտ հումորով էր մոտենում։ Առաջի անգամ, երբ որ մենք խոսեցինք, երկուսս էլ Արամյաններ, փորձում ենք բացահայտել, որս ինչ արմատ ունենք, վերջում եզրահանգեցինք նրան, որ անկախ մեր արմատներից մենք բարեկամներ ենք։ Համենայն դեպս մեր ազգանունները եւ մեր բնավորության, ես էլ ամեն դեպքում դրական հայացքներով մարդ եմ, սովորաբար միշտ չեմ սիրում պրոբլեմներից տրտնջամ, բայց իմ մասին ասելով ու Զառայի հետ համեմատական անելով, դա անհամեմատելի է, որովհետև Զառան անմրցելի է այդ հարցում իր դրական։ Գիտեք, անկեղծ ասած, մի քիչ դժվարանում եմ հիմա խոսքերը արտաբերել, որովհետև մենք մտերիմ էինք Զառայի հետ, ժամանակ առ ժամանակ զրուցում էինք տարբեր բաներից, իրավիճակներից, ինքը բավականին ծանր էր տանում նաև ստեղծված էս վիճակ, նույնը նաև Արցախի հետ կապված, սիրում էր իր հողը, սիրում էր իր ջուրը, իր արմատները։ Չգիտեմ, երևի թե Աստված այդպես կամեցավ մեր Զառայի համար։ Ու մի բան էլ ասեմ, ես ինչքան մարդկանց հետ շփվել եմ, ես անկեղծ պետք է ասեմ, չեմ հանդիպել երբեք մի մարդու, որ ինչ որ խնդիր ունենա կամ Զառայի մասին նենց, այսպես ասած, տրտնջալով խոսա կամ խնդիրներ։ Բոլորը միշտ դրական էին խոսում։ Չգիտեմ, բառերը արտաբերելը բարդ է, բայց Աստծո կամքն է, լույսերի մեջ մնա մեր Զառան։ Վերջին անգամ երբ եք խոսել տիկին Արամյանի հետ։ Մենք խոսել ենք շուրջ 2 ամիս առաջ, անկեղծ ասած, իմ համար անակնկալ էր, դե գիտեի, որ ինքը հիվանդություն ուներ։ Ես գույժը որ լսեցի, ճիշտ ասած, ինքը միշտ որ դրական էր ներկայացնում, հասկանում եք, այդ ծանր վիճակը դե վերջի ժամանակներ ինքը արդեն նոր ամուսնու հետ էի խոսում, արդեն թթվածնի կարիք ուներ, անբարվացիա ուներ։ Չգիտեմ, ասքանը երևի։